Արդյոք Նիկոլ Փաշինյանի վերջին զայրույթի պատճառը այն է, որ ինքը չունի այնուամենայնիվ սահմանադրական մեծամասնություն, մեծ հաշվով ինքն էլ է դժգոհ ընտրությունների արդյունքներից եւ կա ճնշում որոշակի Ադրբեջանից, որ արագ փոխի մայր օրենք։ Դրա մասին արդեն ասել եմ, իրենք այդ գիշերը ելույթ ունեցան սենց պանիխիդայի դեմքերով էլ իսկապես։ Ենթադրում եմ, որ իրենք մտածում են, որ այն աջակցությունը, որը ստացել են, այն լծակները, որոնք իրենք կիրառել են, պետք է տային այլ արդյունք։ Այս համոզմունքը նաև ես ունեմ, նաև տեսնելով իր սենց հոգեվարքը, ինչ վիճակում են գտնվում։ Կիսում եմ ձեր ասածը, բայց այդ բացատրությունը ես եւ չեմ ուզում տալ եւ չունեմ այդ բացատրությունը, որովհետեւ մենք խոսում ենք մի մարդու մասի, որի կանխատեսելիությունը բավական պրոբլեմային է։ Հիմա այդ պահին ինչը դրդեց, ինչի համար սա ասեց, ինչի համար մյուս բանը ասեց, իմ համոզմունքը նա է, այո, որ իրենց սպասվածը չեն ստացել եւ Դիլիջանում հայտնվելը եւ Ալիևի ուղարկած մարդու առջեւ ենթադրաբար հաշվետվություն տալը երևի նաև այս բանը ուներ, էլ այս մոտիվացիան ուներ։ Եւ եթե չեմ սխալվում, նաև ազգային ժողովի ամբիոնից ասեց, որ եթե հրավիրեմ, կգնան Բաքու։ Իրեն չեն հրավիրել, իրեն կանչելու են։ Սա այն հարաբերությունները չեն, որտեղ հրավիրում են, հրավիրում են գործընկերների, իրեն կանչելով են կամ չեն կանչելու, այսպես կնագի հրաման, հրահանգով, այսպես ասենք, տենց է լինելու։ Ենթադրում եմ, որ ինքը տվել է խոստումներ, եւ հիմա իրեն ուղղակի հարցրել են, ասել են՝ դու այդ խոստումների տեր ես, թե տեր չես, ի վիճակի ես անել, թե ի վիճակի չես անել։ Եւ ինքը վազելով գնաց հաշվետվություն։